Պարոն Օհանյան, շնորհակալ եմ ձեր զեկույցի եւ ձեր տեսակետներ ներկայացնելու համար։ Այստեղ մի քանի հարց քննարկվեց, որոնք կարծում եմ թերևս դուք պարզաբանել եք, բայց կարող ենք լրացուցիչ տեղեկատվություն հաղորդել մեր քաղաքացիներին։ Նախ փոխհատուցման եւ աշխատավարձերի մասով մենք գիտենք, որ երկու ուղղությամբ է ուրեմն խողովակը աշխատում, մեկը պետպատվերն է եւ մյուսը կատարողականը ապահովագրության շրջանակներում, եւ տիկին նախարարը մի քանի անգամ հայտարարեց այս մասին, որ թույլ է տալու, որպեսզի այն բժիշկները, ովքեր սպասարկել են, բայց չեն ամփոփել կատարողականները, ներկայացնեն, եւ փետրվար ամսին ես վստահ եմ, որ մեր բժիշկները գոհունակություն կհայտնեն ստացված աշխատավարձի չափի մասով։ Այստեղ կարևոր է նշել, որ խոսում ենք այն մասին, որ բավարար քննարկումներ բժշկական կենտրոնների եւ առաջնային օղակի հետ տեղի չեն ունենում, բայց ուզում եմ վստահեցնել, որ տիկին Ավանեսյանը ամեն շաբաթ հանդիպում է, եւ եթե չէ հասցնում, Zoom ուղիղ հեռարձակմամբ էլ են լինում այդ նիստերը, քննարկում է պոլիկլինիկայի բժիշկների հետ եւ ԲԿ-ների ներկայացուցիչների հետ։ Վերջերս էլ մենք գիտենք, որ ուղիղ եթերով նախարարինքից հասարակական խորհրդի շրջանակներում քննարկում եղավ ՀԿ-ների հետ եւ ուշադրություն հասարակական կազմակերպություններից եւ ոչ մեկը աշխատավարձի հարց չի բարձրաձայնել։ Սա նշանակում է, որ նախարարության պարզաբանումը տեղ է հասել։ Մենք հիշում ենք, ինչպես էին գուժում մեր ընդդիմադիրները, որ այս ապահովագրության ներդրման արդյունքում մարզային կենտրոնները կսննկանան, որովհետեւ քաղաքացիները չեն գնա եւ սպասարկվեն, բայց դա տեղի չունեցավ իհարկե, որովհետև մենք մարզային կառույցները վերազինում ենք եւ մենք ամենօրյա ռեժիմով տեսնում ենք, թե Հայաստանի տարբեր մարզերում ինչպիսի ներդրումներ են արվում այն բժշկական կենտրոններում, որոնք ոչ միայն չէին վերազինվում, այլ փլուզվում էին։ Շատ կարևոր է այստեղ խոսել ոչ միայն 1 միլիոն այցի մասին, որը տեղի է ունեցել ներդրմամբ, առողջապահության ներդրմամբ, այլ ուշադրություն, 2.5 միլիարդ դրամ արժողությամբ դեղերի փոխհատուցում է տեղ ունեցել մեկ ամսվա ընթացքում։ Սա հսկայական բեռի թոթափում է մեր տատիկների եւ պապիկների համար, որովհետեւ մենք ինքներս, երբ որ Իջևանում հանդիպեցինք մեր տարեցներին, իրենք ասում էին, որ թոշակը ոչ թե 10,000-ով է ավելացել, այն 30, 40, 50 հազարը, որ իրենք ամսեկան ծախսում էին իրենց թոշակից դեղորայքի ձեռք բերման մասով, այլևս տեղի չի ունենում եւ ըստ էության մարդիկ ազատ են այս գումարը ծախսել ըստ հայեցողության իրենց ցանկությամբ։ Ուրեմն 2.5 միլիարդ մեկ ամսում պետությունը փոխհատուցել է դեղորայքի մասով։ Ես ուզում եմ խոսել նաև աշխատավարձերի մասին, հատկապես այն ֆոնին, երբ որ Քոչարյանի ֆրակցիան խոսում է ոչ պատշաճ աշխատավարձերի մասով։ Տեսանյութերը բազում են, սիրելի քաղաքացիներ, 2000-ականների ցույցերի մասով, եւ որ քաղաքացիները ցույց էին անում քաղաքով, ասելով, որ 5-6 ամիս ընդհանրապես աշխատավարձ չեն ստացել։ Լավ, ի վերջո ես ինքս բժիշկների ընտանիքից եմ։ Պապս, հայրս, տատիկս, հորեղբայրս բժիշկներ են։ Էն վախտել են աշխատել, հիմա էլ են աշխատում։ Ժորժ ջան, աշխատավարձ ստանալը գերագույն հաճույք էր բժիշկների համար։ 5-6 ամիս 5-6 ամիս, այո, ռեանիմացիայի վաստակավոր բժիշկ 35 տարի աշխատած պապս, ես շատ լավ եմ հիշում, որ աշխատավարձ ստանալիս ուրախանում էր։ Ժորժ ջան, մի հիշացրեք, մենք էս բոլորս ապրել ենք, լավ, եթե ես երիտասարդ եմ եղել, պապիկ ունեմ բժիշկ, հայր ունեմ բժիշկ, շատ լավ գիտենք ոնց էին աշխատավարձ ստանում։ Ուրիշ բան է գիտենք։ Առողջապահության ապահովագրման մասին խոսել են 90-ականներից, խոսել են ձեր օրոք, իրենց օրոք, ներդրել ենք մենք, որովհետև չենք թալանում, մեր քաղաքացիների մեր մասին հոգ ենք տանում։ Այո, ռեֆորմը հանդիպեց իր խնդրին, բայց այդ խնդիրը լուծում ենք մենք մեր քաղաքացիների հետ, հիմարի տեղ մի դրեք մեզ, մեր քաղաքացիներին, մեր բժիշկներին։ Միասին, ինչպես նախկինում համագործակցել, խնդիրները լուծել ենք, լուծելու ենք նաև հիմա։ Շնորհակալություն։